բացրի, մյուս մրցումների սուպերստարի միջոցով բացահայտում են դեմքեր, որոնք իրոք սուպեր են։ Լավ ծրագրեր ունեն։ Նամանաբանտես վերջի ծրագրերը երկերի հետ կապված շատ հաջելի դիտվում են, նայվում են։ Բամակում, բրձավ հինդիկ քաղաքում նա, նրանց բասերին չկա նայելու, ուրիշ բան չկա։ Ցանկանում եմ, որ բոլոր հայությունը իմ թորնիկի նման սիրեն շանթ, քանի որ օբյեկտիվ շատ լավ հերթավորություններով գրավում են մեր ամբողջ հայությանը։ Ժողովրդական երգիչն եմ շատ մեծ հաճույքով նայել, X-Factor ենք նայում, ընդհանրապես երաժշտական հաղորդումներ նայում ենք մեծ հաճույքով, հետո Վիտամին ակում։ Հիացած ենք շանթով։